Բարև ձեզ. Եվրամիությունը օրերս հրապարակեց Եվրամիություն-Հայաստան համաձայնագիրը, որը նախատեսում է ստորագրել նոյեմբերի վերջի Բրյուսելյան գագաթաժողովում։ Այսօր այդ արդիվ Factor TV-ի տաղավարում հյուրընկալել ենք միջազգային փորձագետ Հովհաննես Իգիթյանին։ Բարև ձեզ, պարոն Իգիթյան։ Պարոն Իգիթյան, որպես այդ գործընթացներում ներգրավված փորձագետ, կուզենայի իմանալ նախկինում եղել են ընդունված պրակտիկա է, որպիսի այդ համաձայնագրերը հրապարակվեն մինչև ստորագրելը, քանի որ Հայաստանի իշխանությունը այդ մասին չէր ասում, որ պիտի հրապարակվի։ Ձեր կարծիքով ի վերջո որն է սրա իրական նպատակը։ Ընդհանրապես ընդունված է, որ նախաստորագրման պահից փաստաթուղթը դառնում է բաց հասարակության համար։ Մենք նախաստորագրեցինք այն մարտ ամսին։ Չգիտեմ ինչու էր այս անգամ փակ մնում, ես կարող եմ իմ ենթադրությունները ասեմ, թե ինչու հիմա բացվեց։ Ահա նայեք, այն շահարկումները, որ մարտ ամսից կամ նույնիսկ ավելի վաղ եղել են այդ փաստաթղթի հետ կապված, թե արդյոք օրինակ Ռուսաստանը կստորագրի, թե չէ, ռուսական մամուլում այդպիսի մի հայտարություններ են անում մեր փաստաթղթի մասին, այդպիսի տպավորություններ, որ նրանք կարդացել են, իսկ մենք ոչ, եւ ընդ որում շատ ոչ իրականությանը համապատասխանող բաներ են այնտեղ ներկայացնում, որ այս սրանով օրինակ, չգիտեմ, Հայաստանում միանգամից որոշ օրենքներ կընդունվեն, որը հասարակությունը մերժում է ի սկզբանե, կամ ատոմակայանը պետք է փակվի, կամ այլ ինչ որ այդպիսի բաներ։ Իմ կարծիքով այս հրապարակումը, որը ըստ էության ընդ որում լինում է երկու կողմերի համաձայնությամբ, եղել է նաև փառատելու այսպիսի շահագործումները, հա, այդպես մեկնաբանությունները։ Հիմա մենք ունենք փաստաթուղթը եւ կարող ենք հասկանալ, ինչ ենք մենք ստորագրելու։ Կարծում եք Ռուսաստանի, այդպես ասած, կասկածները կփարատվեն հրապարակումից հետո, հատկապես որ այստեղ կա կետ համաձայնագրում կոնկրետ զենքերի որոշտի զինատեսակների հետ կապված, այդ զինատեսակների տարածման, այդ զինատեսակների վերահսկողության եւ այլն, զինաթափման հետ կապված, տարածաշրջանի զինաթափման հետ կապված կետ կա, այդ արդիվ կարծում եք կոնկրետ օրինակ այս կետը կբավարարի Ռուսաստանին եւ համաձայնագիրը ընդհանրապես։ Նախ ես համոզված եմ, որ Ռուսաստանի իշխանությունները հենց առաջի պահից տեղյակ են փաստաթղթից։ Երբ որ ես ասում են, որ կան մեկնաբանություններ, դա ավելի շատ իշխանության շուրջ կամ պրոիշխանական մամուլից են գալիս, դա միշտ կա, այտենց հակաեվրոպական մտնոլորտը կա բոլոր ռուսական մամուլում։ Ինչ վերաբերում կոնկրետ ձեր կետի հետ կապված, այդ կետը այս կամ այն ձևով արդեն արկա է, եւ թե Հայաստանը, թե Ռուսաստանը ժամանակին ստորագրել են, օրինակ մի մասը դա սովորական զենքերի կվոտավորումը կամ այս կամ այն ձևով միջուկային զենքի չտարածման, այսինքն այս պարտավորությունները մեր վրա արդեն կա, իսկ այս զինաթափման պարտավորությունը, զինաթափումը վերաբերում է այն զենքերին, որոնք Ռուսաստանը մեզ զինում է, այս Ռուսաստանի զինումը եւ այս զինաթափման հետ այդպես ուղակի ձևով կապված չէ, որովհետեւ խոսքը այն զինաթափման գնում է այն զենքերի մասին, որոնք հիմնականում ուղված են մտպես մասսայական ոչնչացման, քիմիական, միջուկային եւ այլն։ Սա առաջինը, բայց նաեւ չփորձենք հասկանալ, որ ամեն մի կետը դա իմպերատիվ եւ ամիջապես իրականացնելու բնույթ է կրում։ Ամեն մի կետը հատկապես նախաբանում դա այն սկզբունքներ են, որոնց շուրջ կողմերը համաձայնության են եկել։ Օրինակ, այնտեղ նշված է, որ կողմերը բարձր են գնահատում, օրինակ, մարդու ազատությունները, ժողովրդական ինստիտուտների զարգացումը եւ այլն։ Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտները հատկապես օրինակ իշխանության ձևավորման հետ ընդհանրապես չեն գործում։ Հա, մենք գիտենք, ինչ ընտրություններ են, ինչպես են իրականանում, բայց դա չի նշանակում, որ սկզբունքը չպետք է նշվի։ Ձգտումը պետք է լինի, անկախ այդ բանից, այսօր իշխանությունը պատրաստ է դա իրականացնել, թե ոչ։ Ես հենց այդ հարցն էի ուզում տալ։ Մենք համաձայնագրում տեսնում ենք մի շարք կետեր, մի շարք պարտավորություններ օրենքի գերակայության զարգացման, մարդու իրավունքների, հիմնարար ազատությունների, դատական եւ իրավական բարեփոխումների, դատական համակարգի ազատության, անկախության, կոռուպցիայի դեմ պայքարում արդյունավետության հետ կապված, սակայն մենք տեսնում ենք, որ այս վերջին 25 տարիների ընթացքում
мод к санитарной интакту, мы решили, что на специалист ЭАКан хочет чи хасел, айт хмфирнери лутман ухотям. Ту карту мы, айт хамазайна гров хнаравур калини, ара чим таза паховел. Нах ес ярек дзевовк наиркаснем патасхана дзерхарцин. Ара чина арцок хасаракутян меч, айт паханчека, айт кетери, а инчи масин ворнашерцик. Има дурзган погоц, я порцень парткан сарцнек. Инче нранк узум. Нранк дезмеян камиц касен, ха, артарутюн, оренка петке хавасар лини, айт коррупциян чи петке лини, социалакан харцере петке луцвен, чкиде марту иравункнер, цанкацац, айсинкан жовртакан лезвов касен, айн инч вош нашваце банадзеву, да? Айсинкан хасаракутюна мер, им карцеков лариф патрасте, ираканацнел, камуненал, айн инч вурайнте грваце. Егрорт харц. Ете микич дзевапохенке в тарпманенк, айтпес... Իրավաբանական լեզվին հայերեն տեսակետից, դա ըստ էության մեր սահմանադրությունն է, դա պարտավորություն է, որ իշխանությունը պետք է իրականացնի, թե ուղղակի, թե օրենքների, ադմինիստրատիվ ակտերի միջոցով եւ այլն, թե վարվելակերպով. Եվ երրորդը, ինչ գործուն է այստեղ Եվրամիությունը, հա, ինչու է դա նշված, որ կողմերը պարտավորվում են կամ համաձայնվում են այս սկզբունքների առաջ գնալու, որովհետև շատ այս բարեփոխումների հարցում Եվրամիությունը ոչ թե միայն խորհրդակցական օգնություն է ցուցաբերում Հայաստանին, հաշվի առնելով, որ այս պետությունները, հա, ընդգրկված Եվրամիությունում, անցել են այդ ճանապարհը շատ վաղուց, հա, այնտեղ կա մի քանի 100 ամյակներ ժողովրդավարություն ունեցող, փորձ ունեցող երկրներ, մեր նման մի քանի տասնյակ տարիներ, հա, բայց բոլորը հաջողության են հասել այս կամ այն ձևով. Եվ Եվրամիությունը ասում է, ես պատրաստ եմ այս իմ փորձը ձեզ ոչ միայն տրամադրեմ, այլ նաև ֆինանսավորեմ, հասկանալով, որ շատ ինստիտուցիոնալ բարեփոխումները կապված են ֆինանսական հարցերի, սկսած տրեյնինգից ի վերջացրած նաև որոշ տեխնիկական այդպես օգնության։ Եվ Եվրամիությունը ասում է, դու Հայաստան, եթե դուք իրոք ուզում եք դա անել եւ անկեղծ եք ձեր այդպես գործնեության մեջ, ապա ես պատրաստ եմ նաեւ ֆինանսական աջակցություն ցուցաբերեմ։ Մենք պետք է հաշվի առնենք, որ դա արվում է Եվրամիության բոլոր երկրների հարկատուրինների հաշվին։ Ասել եթե դուք հավատում եք, որ սրանք դեկլարատիվ կետեր չեն մնա, հատկապես հաշվի առնելով մեր նախկին փորձը, որ Եվրոպան նույնպես տարբեր ծրագրեր ֆինանսավորել է այս նույն խնդիրների լուծման ուղղությամբ, սակայն ԵԱԿ-ն առաջընթաց տեսանելի չէ գոնե։ Գիտեք, երևի մի փուլ ենք անցել, երբ որ Հայաստան այդպես իրենց իշխանությունը իրենց կարծիքով հայկական խորամանկությամբ ձևացնում էր, որ ինչ-որ բան է անում և այս պրոյեկտները գալիս էին։ Այդպես չէր, որ Եվրամիությունը տեսնում էր, չէր տեսնում այդ խորամանկությունը, բայց բոլոր դեպքերում հասկանալով, ինչ դժվար է այդպես նույնիսկ ստատուս են գտել, country in transition, այդ անցումային շրջանում գտնվող երկիր, հասկանալով, որ դժվար է այդպես սովետական միության համակարգերից անցնել շուկայական հարաբերությունների եւ ժողովրդավարության եւ ընդհանրապես նորմալ պետության, եւ սա էր պատճառը, որ նույնիսկ Եվրամիության այդպես պաշտոնյաները փակում էին աչքերը որոշ այդ գումարների ոչ էֆեկտիվ օգտագործմանը, բայց դա չի կարող երկարատև այդպես անընդհատ կրկնվել, նրա համար այստեղ արդեն նաեւ մեխանիզմերը կան, այսինքն գումարը կտրվի միայն այն ժամանակ, երբ որ կողմերը կապացուցեն կամ կտեսնեն, որ դա էֆեկտիվ է օգտագործվում։ Սա է, անկախ այդ բանից, թե իշխանությունը կանի դա թե չէ, Եվրամիությունը այն մասով, ինչքանով որ կտեսնի Հայաստանի իշխանությունների կողմից պատրաստականությունը, եւ այն մասով, ինչքանով որ, ну, ինչպես ասեմ, իշխանությունը կարող է մարսել այդ բարը կամ իրականացնել այդ բարեփոխումները, այդ սա կանի։ Ես համաձայն եմ ձեզ հետ, որ մենք նաև դառը փորձ ունենք, բայց դառը փորձ ունենալը չի նշանակում, որ չպետք է փորձենք նաև նորից, հա, կրկին փորձիր։ Պարոն Եգիցյան, կուզենայի նաև ասեք, թե բացի այդ ամենից, այս համաձայնագիրը ինչ է տալիս Հայաստանին ի վերջո, հատկապես որ տնտեսական բաղադրիչը չկա։ Կուզենայի մի քիչ բացեք փակագծերը։ Գիտեք,
Ես իհարկե շատ եմ ցավում, որ ժամանակին մենք այդ տնտեսական բաղադրիչ կոչվածը, որը կոչվում էր խորը եւ համապարփակ, հա, ազատ գոտու ստեղծումը Եվրամիության հետ չենք ստորագրել, որովհետեւ իմ կարծիքով դա էր հիմնական տնտեսական զարգացման երաշխիքը եւ գործիքը։ Բայց բոլոր դեպքերում, եթե մենք նայենք հոդվածները, այս կամ այն հոդվածում սկզբունքների մեջ այս կամ այն ձևով նշված են նաև տնտեսական համագործակցությունը, էլեմենտները, համարյա բոլոր ոլորտներում, գոնե այն ոլորտներում, որոնք Հայաստանի համար կարևոր են, այնտեղ նույնիսկ կետ կա, որ Եվրամիությունը պատրաստ է աջակցել զարգացնելու այն արդյունաբերությունը, որը համարվում է Հայաստանի համար ավանդական տրադիցիոն, այսինքն եթե մենք հիմա նայենք ինչ է նշանակում Հայաստանի համար ավանդական արդյունաբերություն, մենք կտեսնենք, որ համարյա բոլոր ոլորտները կան, այստեղ թե էլ մեքենաշինությունը, քիմիական, տեքստիլը, ամեն ինչ կա, եւ եթե Հայաստանը իրոք կգնա այդ արդյունաբերությունների զարգացման ճանապարհով, ապա Եվրամիությունը կաջակցի դա զարգացնել, այսինքն այս տեսակետից նախադրյալները կան։ Մենք չպետք է նայենք ցանկացած կետին որպես այդպես մի դեղատոմս ցանկացած խնդիր լուծելու։ Ամեն մի կետը կամ ամեն մի սկզբունքը դա հնարավորություն է եւ գործիք է, որը կարող է աշխատել միայն այն դեպքում, երբ որ իշխանության կողմից առաջի հերթին իշխանության կողմից գործնական քայլեր եւ, չգիտեմ, քաղաքական կամ ցանկություն կամ ինչու՞ չէ նաեւ գիտելիքներ, հա, անկեղծություն լինի դա իրականացնելու, ահա այդ դեպքում Եվրամիությունը կաջակցի Հայաստանին։ Համաձայնագրում անդրադարձ կա նաեւ Լեռնային Ղարաբաղի խնդրին եւ այստեղ բավական վիճելի ձևակերպում կա, մասնավորապես ասում է, որ այդ խնդիրը պետք է լուծվի պետությունների տարածքային ամբողջականության եւ ժողովուրդների հավասար իրավունքների եւ ինքնորոշման սկզբունքների հիման վրա։ Այս ձևակերպմամբ համաձայնագիրը ստորագրելը, կարծում եք, նպատակահարմար է Հայաստանի համար։ Այդ ձևակերպումը ստանդարտ ձևակերպում է, որը վերցված է Հելսինկյան եզրափակիչ ակտից, ՄԱԿ-ի այս կամ այն կոնվենցիաներից, այսինքն ընդհանրապես բոլոր պետությունների հիմքում նշված է նաև նշված են այդ սկզբունքները, եւ այդ սկզբունքները այդպես չէ, հա, որ մենք եթե միտեղ տեսնում ենք տարածքային ամբողջականություն, անմիջապես պետք է դուրս գանք, մենք պետք է ճիշտ ձևով հասկանանք դա ինչ է նշանակում։ Օրինակ, ես կարող եմ դա մեկնաբանել հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի հարցը, դա նշանակում է, որ ժողովուրդը ինքնորոշվել է եւ այդ սկզբունքը պետք է հարգվի, և քանի որ կոնֆլիկտը 3 կողմերի միջև է, հա, Ադրբեջան, Հայաստան, Ղարաբաղ, այս ընթացքում թե Ադրբեջանը չպետք է հավակնություններ ունենա հայկական Հայաստանի հողերին, եւ թե Հայաստանը չպետք է այս ընթացքում փորձի փոկել Ադրբեջանի մի կտոր, սա ընդունված է եւ ինձ թվում է բոլորը համաձայն են։ Իսկ ինչ վերաբերում Լեռնային Ղարաբաղին, ապա այստեղ գործում են լրիվ այլ սկզբունքներ, Հարասլավիայի ամբողջականությունը ամենտեղ շեշտվում էր, սկսած ՄԱԿ-ի եւ ցանկացած այլ այդպես փաստաթղթերում, հա, եւ երկկողմանի թե բազմակողմանի այդպիսի համաձայնագրերում, բայց Հարասլավիան այսօր մասնատվել է մի քանի երկրներին եւ շարունակում է մասնատվել, եւ դա չի խանգարում, հա, մենք հարգում ենք Սերբիայի տարածքային ամբողջականությունը, բայց դա չխանգարեց 112, կարծեմ թե 111 երկրներին ճանաչել Կոսովոյի անկախությունը այսօր, ընդ որում համարյա գրեթե բոլոր Եվրոպայի երկրներն են այն ճանաչել, այսինքն այդ սկզբունքը մեկը մյուսին չի հակասում, երկու կոնորից եմ կրկնում, դա ավելի շատ կապված է երկու երկրների հարաբերությունների հիմքում, իսկ կոնֆլիկտների լուծման համար, հատկապես ինքնորոշման հետ կապված, այդ սկզբունքը չի գործում։ Պետությունները Շոտլանդիայի նման երկրներին կամ Քվեբեկին այդ իրավունքը նույնիսկ մետրոպոլիաներն են տալիս
հանրակրթվի անցկացնելու եւ անկախանալու։ Եվ այս ընթացքում, եթե վերցնենք, հաշվի չառնենք, այսինքն ոչ միայն սովետական միության, այդ հանրապետական հանրապետությունների անկախությունը, բացի նրանից, քանի երկրներ են, հա, այս անկախացել այս ընթացքում, եթե Էրիտրեայից սկսած, Թիմոր եւ այլն։ Եվ շարունակում է այդ պրոցեսը։ Պարոն Իգիթյան, այսօր կասկածներ կան, որ հնարավոր է համաձայնագիրը ի վերջո վերջին պահին չստորագրվի, ինչպես եղավ նախորդ անգամ։ Ինչ է կարծում այս արդիվ, արդյոք հնարավոր է նման այդ նախադեպը կրկնվի, նաև խոսակցություններ են շրջանառվում, որ Եվրամիության երկու երկրներ հայտարարել են, թե չեն հասցնի թարգմանել համաձայնագիրը։ Նախ այս չստորագրելու ինտրիգը հիմնականում միշտ կապված է Ռուսաստանի հետ, երկրորդ հարցի հետ կապված կանրադառնան վերջում, բայց ամեն ինչը, քանի որ հաշվի առնելով այն դառը փորձը, որը տեղի ունեցել արդեն 4 տարի առաջ, երբ որ վերջի պահին, այսպես պայմանական ասենք, Պուտինը Սերժ Սարգսյանին թույլ չտվեց, որ ինքը ստորագրի, կանչելով Մոսկվա եւ ներկայացնելով ինձ թվում է բավականին կոշտ այդպես հրաման։ Այսօր ես չեմ կարծում, որ Ռուսաստանը կարող է նորից իրականացնել այդ հարցը, որովհետև հաշվի առնելով այն թեկուս օֆիցիալ հայտարարությունները, որոնք այս կամ այն ձևով հնչել են թե Հայաստանի պաշտոնյաների կողմից, թե անուղակի ձևով շոշափվել է Եվրամիության պաշտոնյաների հայտարարություններում, եթե թարգմանենք այս այդպես մտահոգությունները, այնտեղ ուղղակի ձևով նշված է, որ համաձայնագրից հանվել են այն բոլոր կետերը, որոնք խանգարում էին Հայաստանում լինելով ԵՏՄ-ի անդամ վերցնել եւ ստորագրել այդ կետերը։ Հիմնականում դա իհարկե վերաբերում էր Մաքսային այդ ազատ գոտու ստեղծմանը, սա էր հիմնական պատճառը, հա, որ Ռուսաստանը ուզում էր փորձում էր թույլ չտալ Մոլդովային, Ուկրաինային, մեզ, Վրաստանին եւ այն մնացած երկրներին։ Սա, այսինքն, ես այդպես եմ, հա, այդպես կներկայացնեմ այդ պրոցեսը այս 4 տարիների այս փաստաթղթի ձևավորման։ Եթե նախորդը հիմնականում ինչպես ես ներկայ լինելով այդ շատ բանակցություններին տեսել եմ, հիմնականում ստեղծվում էր տարբեր կողմերի, նույնիսկ հասարակության ներկայացուցիչների մասնակցության շնորհիվ, ապա ուղղակի այս փաստաթուղթը ստեղծվել է հետևյալ կերպ. վերցվել է նախկինը, եւ այնտեղից մաս առ մաս, կետ առ կետ, չգիտեմ, ոլորտ առ ոլորտ հանվում էին այն կետերը, որոնք կարող էին զայրացնել, այդպես ասած, Ռուսաստանին եւ նորից դրթեին Ռուսաստանին թույլ չտալ Հայաստանին դա ստորագրել։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, Եվրամիության երկրների հետ կապված, ես կուզենայի այդ հարցը համարեի տեխնիկական, բայց ես համաձայն եմ նաև այն մտավախությունների հետ, որ այդ հարցը տեխնիկական չէ։ Գիտեք ինչ, բոլոր դեպքերում ես ոչ թե փորձում եմ արդարացնել, այլ փորձում եմ հասկանալ, արդյոք հնարավոր է այդ սցենարը։ Գիտեք ինչ, բոլոր դեպքերում այն քաղաքականությունը, որը որ Հայաստանը տանում էր, ինչի մասին որ խոսեցինք, Եվրամիության հետ, հատկապես Եվրամիության հարկատուների փողերը ոչ էֆեկտիվ օգտագործելու հետ, դա կարող է բերել նաև բացասական կարծիք, որը այս կամ այն երկրների կողմից, Եվրամիության կողմից։ Գիտեք ինչ, այնտեղ կան երկրներ, եթե մենք Եվրամիության այդ սոցիալական կամ հետ ճգնաժամային իրադարձությունների նայենք, ապա մենք տեսնում ենք, որ այնտեղ կան երկրները, որոնք ավելի վատ իրավիճակում են, քան թե Գերմանիանը եւ այլ զարգացած երկրները, եւ այնտեղ ֆոնդը կա, որը որ այդ երկրներին օգնում է։ Կարող է այդ երկրների հարկատուները մտածեն, որ Հայաստանը չպետք է այդ ֆոնդից օգտվի, որովհետեւ կարող է այդպես էլ լինի, բայց բոլոր դեպքերում, գիտեք, անկախ ամեն ինչից, սկսած շարքային մարդուց, բիզնեսմենից, ցանկացած ֆինանսների հետ առնչություն ունեցող մարդու համար գումարների էֆեկտիվ օգտագործումը համար մեկ սկզբունք է ցանկացած ֆինանսական գործնեության մեջ։ Եվ այստեղ մենք չպետք է նաև զարմանանք, որ կարող է այս կամ այն երկիրը թեկուս
անկեղծ, բարձացի նաև այդ հարցը։ Մենք պետք է ապացուցենք նաև, նույնիսկ այս երկրներին, այնտեղ կա 2-3 երկիր, որոնք առայժմ չեն թարգմանել այդ մեծ համաձայնագիրը։ Եվ վերջում մեկ նախադասությամբ կխնդրեի ասեք, թե Հայաստանը ինչ է կորցնում, եթե ի վերջո այս համաձայնագիրը չի ստորագրվում։ Հայաստանը կկորցնի ամենակարևորը այն հնարավորությունը, այն գործիքը, պոտենցիալը զարգանալու համար։ Խոսքը չի գնում այն 2-3%-ների մասին, որ այդպես ուրախանալով նախարարները ներկայացնում են մեզ։ Հայաստանը 2-3-5%-ով զարգացում չի ունենա։ Այս գործիքը հնարավորություն է տալիս մեր էֆեկտիվ աշխատանքի դեպքում թրիչք ունենալ և հասնել, չգիտեմ, 3-4 տարում առնվազն Մերձ Բալթյան կամ Արևելյան այն երկրներին, որոնք մեզ հետ միասին ժամանակին եղել են այդպես սոցիալիստական ճամբարում։ Շնորհակալություն, պարոն Եգիցյան։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ Factor TV-ի եթերում այսօր զրուցում էինք միջազգային փորձագետ Հովհաննես Եգիցյանի հետ։